Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Պարոն Սաղաթելյան, այս պահին դատարանը քննարկում է Գերազ Վարդանյանի կալանքը երկարացնելու վերաբերյալ միջնորդությունը, ինչ սպասել դատարանից։ Ես ակնհայտ եմ, որ սա ի սկզբանե կարված շինարարական գործ է, դասական քաղաքական հետապնդում եւ արդեն 2 ամիս տասակույց ավելի անձիկ գտնում են կալանքի տակ, մի մասը տնային կալանքի, մի մասը բանտախցում, նրանցից մի մասի կալանք արդեն այս օրերի ընթացքում երկարացրել են եւ այսօր էլ դատական փակիստ է տեղ ունենում Գերասիմ Վարդյանի կալանքը երկարացնելու։ Այս դատարանների հետ վաղուց շատ հույս չունենք եւ ակնհայտ է, որ այսօր դատական համակարգը բացառությամբ մի քանի դատավորների դարձել է Նիկոլ Փաշինյանի ապօրինի հրահանգները դակով եւ ամբողջ ապօրինություններ իրականացնող այս քնչական մարմինների դատախաղացության ապօրինի գործողությունների վերջնական դակողը եւ հաշվի առնելով նաեւ մնացած նախադեպերը շատ մեծ հույսեր չենք պահպանում, բայց ամեն դեպքում կա փաստաբանական թիմ, ակնհայտ է քաղաքական հետապնդումը եւ մենք այսօր ներկա ենք ընկերոջ դատավարությունում։ Սաղաթելյան, մեծ հաշվով իրավապահների թիրախում հայտնվում է դաշնակցությունը, դաշնակցականները, սա ինչ բացատրություն ունի։ Մեկ բացատրություն ունի, մենք երբեք հաշ չենք այս իրավիճակի հետ, երբեք չենք համակերպելու, անցնող 4-5 տարիների ընթացքում մեր կռիվը տվել ենք, շարունակելու ենք ավելի մեծ թափով եւ դաշնակցության անդները շարքային իսկ մինչեւ ռեկավարություն այս թուրքական իշխանությունների կողմից հետապնդվել են նախորդ տարին, հետապնդում են, վստահ եմ արշկայում էլ այդ հետապնդումները շարունակվելու են եւ առհասարակ այսօր Հայաստանում պայքարող մարդիկ այս իշխանության թիրախում են։ Մեկ պարզ պատճառով, քանի դեռ այդ մարդիկ կան, այդ քաղաքական ուժերը կան, այս թուրքական կառավարությունը իր ծրագրերը չի կարողանալու ամբողջական ավարտին հասցնել։ Սա նաև տեսակի կռիվ է, սա նաև խորքային գաղափարական պայքար է եւ այդ պայքարի ընթացքում իշխանությունը պատրաստ է ցանկացած սրիկայություն, ինչպես այս պարագայում եւ մնացած այլ պարագաներում, սարքել մարդկանց գլխին գերզայնագրություններից մինչեւ շինարարական գործեր, ցուցմունքներ, ճնշումներ, 2 ամսից ավել նորից են կրկնում, 10% ավել մարդիկ, այդու նաև կանայք գտնվում են կալանքի տակ, կեղծ ինչ-որ ձայնագրությունների, չգիտեմ ինչի արդյունք։ Խնդիրը հետևյալն է, մեկուսացնել մարդկանց, ճնշում բանացնել, որպեսզի փորձեն այս ճանապարհով վախեցնելով, մեկուսացնելով իրենց ծրագրը իրականացնել, բայց կարծում եմ, այսքանից հետո պետք է պարզ լինել, որ այս մեթոդով, այս ճանապարհով որևէ դաշնակցականի լրացնել չեն կարողացել եւ չեն էլ կարողանալ։